Ազգային ժողովի արտահերթ նիստ գումարելու համար անհրաժեշտ է 44 պատգամավորի ստորագրություն։ Ընդդիմադիր պատգամավորները մտադիր են նիստի օրակարգ մտցնել հարսնակարի գործով ժամանակավոր հանձնաժողով ստեղծելու առաջարկը։ Հայ ազգային կոնգրեսը այս երեկո արդեն խորհրդարանից վերցրել է ձևաթերթիկը։ Վաղը, ժամը 13-ից 15-ը, բոլոր պատգամավորները հրավիրվում են Նիկոլ Փաշինյանի խորհրդարանական սենյակ այն ստորագրելու։ Ինչը որ հնարավոր է, մենք ուղղակի տեղափոխել ենք մարտի 1-ի հանձնաժողովի այդ մասին որոշումից այս որոշում։ Այն, ինչ որ մենք պահանջում ենք, ունի իր նախադեպը։ Ազգային ժողովի արտահերթ նիստը նախատեսվում է հուլիսի 17-ին ժամը 12-ին։ Զուրաբյանն ասում է, վստահություն չունեն, որ 44 ստորագրություն կհավաքեն։ Ինչու այդ վստահությունը չի ներշնչում խորհրդակցություններին ԲՀԿ ներկայացուցչի մասնակցությունը, ՀԱԿ խմբակցության ղեկավարը պատասխանում է. Սա մեր որոշումն է։ Այլ խմբակցությունների համար ես խոսելու իրավունք չունեմ։ ՀԱԿ-ը համաձայն է նախագահականին միասնական ընդդիմադիր թեկնածու ունենալու առաջարկին։ Արդյոք սա ենթադրում է, որ կոնգրեսը Լևոն Տեր-Պետրոսյանից բացի պատրաստ է սատարել այլ թեկնածուի։ ՀԱԿ համակարգողը պատասխանում է հանելուկով. Այն մարդը, որը կարող է մարտահրավեր նետի Սերժ Սարգսյանին, դա պետք է լինի իսկապես հզոր քաղաքական ֆիգուր, մարդ, որը կարող է առավելագույնս քաղաքական ուժերի և քաղաքական լիդերների համախմբել իր շուրջը։ Այդ հանելիկույն լուծումն էլ դուք տվեք։ Զուրաբյանը շտապում է ցրել տպավորությունը, թե Դավիթ Շահնազարյանը լքել է կոնգրեսի շարքերը։ ՀԱԿ կենտրոնական շտաբի աշխատանքներից հրաժարվել դեռ չի նշանակում դուրս գալ կոնգրեսից։ Դավիթ Շահնազարյանը, մնալով հայոց համազգային շարժման անդամ, չգիտեմ, կամա թե ակամա, Աննա Բալյան, Միլենա Պողոսովա, ժամը լրատվական։